Մարդն իրավունք չունի միջամտել բնությանը, հիշեցնում է ագրոէկոլոգ Մերուժան Գալստյանը։ Նրա մտահոգության պատճառն այս օրերին մայրաքաղաքի ծառերի բներին լցված աղնու ավազն է, որը քաղաքապետարանը օգտագործել է ձյան մաքրման համար։ Եթե առաջին տարին որոշակի քանակությամբ աղեր լցվում է ծառի բնի կամ թփերի բնային հատվածում, նա կարող է առաջին տարում այդքան լուրջ վտանգ չներկայացնել, բայց տարիների ընթացքում առաջացած այդ լուրջ բացասական հետևանքների ազդեցությամբ և ծառերը, և թփերը ոչնչանում են։ Մասնագետը քաղաքապետարանին հուշում է, որ ծառերին օգտակար են միայն հրաբխային կարմիր և սև խարամները։ Նրանք 90-ից 95% պետք է օգտագործեն հրաբխային խարամի այդ տեսակները, նրա հետ չխառնելով աղ։ Ճիշտ է, աղը շատ արագ նպաստում է ձյան հալվելուն, բայց դրա հետ միասին նաև վնասակար ազդեցություն է թողնում բույսի արմատային համակարգին։ Մերուժան Գալստյանը բոլորին հորդորում է ուշադիր լինել, տեղացողությունը չմաքրել քաղաքի հատկապես եզակի ծառերի հաշվին։ Կոչ եմ անում Երևան քաղաքի բնապահպանության վարչության աշխատակիցներին, որ այն հատվածներում, որտեղ որ ծառեր մենք ունենք, այդ կուտակված կամ ձյան շերտի հետ արդեն արկա գտնվող և աղերի, և շլակի քանակությունը ծառերի բներ չլեցնեն։ Իսկ ինչ վերաբերում է այս տարի տեղացած ձյանը, ապա մասնագետը վստահեցնում է, որ այն միմիայն կնպաստի բնապահպանությանը, եթե արհեստական միջամտություններ չլինեն։ Տաթևիկ Ազիզբեկյան, Արթուր Դևրիկյան, IPFM։